Ինձ համար դատապարտելի է այդ արարքը, որովհետև պատարագը զեղչել մեզ այդ իրավունքը տրված չէ, քանի որ պատարագը դա մեր Տեր Հիսուս Քրիստոսի զոհաբերության գերագույն խորհուրդն է, որ մեզ օծման միջոցով տրվել է այդ մեծ հնարավորությունը, որպեսզի մենք լինենք պատարագիչ քահանաներ։ Եվ պատարագի ամբողջ բուն կանոնը հաստատվել է դարերի ընթացքում վեհափառ հայրապետների օրհնությամբ, եւ մեզանից որևէ մեկը իրավունք չունի պատարագը կատարել այնպես, ինչպես ինքը կցանկանա կամ ինչպես իրեն հարմար է։ Դրա համար զեղչելը անշուշտ դատապարտելի է եւ անընդունելի։ Եւ նաեւ ամենայն հայոց կաթողիկոսի անունը հնչեցնելով պատարագի ժամանակ մենք մեր ուխտն ենք նորոգում հանդեպ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի, իր գլուխն ունենալով վեհափառ հայրապետին, եւ նաեւ թեմի առաջնորդի անունն ենք, այո, հնչեցնում որպես այդ թեմի հոգեւորականներ։ Դրանով նաեւ մենք վկայում ենք մեր, այսպես ասած, քահանա լինելու իրավունքը, որ մեզ տրվել է վեհափառով եւ նաեւ թեմի առաջնորդների օրհնությամբ։ Մենք քահանա հայրերս մեր աջակցություն ենք բերում վեհափառ հայրապետին եւ պատրաստ ենք ու կանգնած ենք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հիմքերի վրա ամուր ու հաստատուն։